Լավ շներ կան պաշտպանական զարգացումներ կան, ինչ ակնկալիքներ կա։ Գիտեք, որ այդ հարցով շատ ակտիվ զբաղվում ենք, դե առաջնահերթը գիտեք արդեն ԵԱՀԿ-ի զանգվածային լրատվության միջոցների ազատության հարցերով ներկայացուցիչի ինձ ուղված նամակով դիրքորոշումը արտահայտած, որ իր հետ համաձայնեցված նաև ես հրապարակել եմ, եւ այնտեղ շատ ուժեղ մի քանի շեշտադրում կա։ Առաջինը, որ դա կարող է արտահանձնումը կարող է լուրջ խնդիրներ ստեղծել մարդու իրավունքների հետ կապված, այդ թվում լրագրողական աշխատանքի, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղի իր ձևակերպման հակամարտության հետ կապված։ Մյուսը, որ նա տեղակ է ըստ այդ նամակի, որ Լավշինին արտահանձնելու դեպքում նրան սպասվում են ծանր պատիժներ Ադրբեջանում, հենց այդպես, եւ նաեւ դա ձևակերպմամբ թարգմանվել էր, եւ այդպես էլ մենք նշել էինք, որպես դա կարող է դիտվել վրեժխտրություն իր լրագրողական գործունեության համար։ Դրանից բացի մի քանի այլ աշխատանքներ են տարվում ու շատ ակտիվ հեղինակավոր կազմակերպությունների հետ, իրենց հետ անձամբ ես պետք է հանդիպեմ, հույս ունեմ, որ դարձյալի գնահատականներ կլինեն, բայց այստեղ գլխավոր հարցը Լապշինի օրինակով դա հիմնարար հարց կա այստեղ, եւ այստեղ նաեւ այս հարցում ես կարող ասել նաեւ համագործակցություն կա որոշակի նաև արտաքին գործերի նախարարության մեր գործընկերների հետ, բայց գլխավորապես մարդու իրավունքների տեսանկյունից ես աշխատում։ Ես չեմ կարող էլ իթուկվել, բայց գնահատականները ամեն դեպքում կան, քննարկումները այդպես տեսնենք։ Պարոն, բայց երրորդ երկրի արտահանձնը, որտեղ Լապշինը Ադրբեջանի քաղաքացի չէ ու Բելարուսը պետք է արտահանձնի երկրի, որի քաղաքացի չէ, այդպես պարզ։ Եկեք Ռուսաստանի Դաշնության մարդու իրավունքների հանձնակատարն էլ արտահայտեց այդ դիրքորոշումը, նախապես ինքնին այդ խոսել էր իհարկե այդ հարցի շուրջ, եւ այստեղ մեր խնդիրը այստեղ իմ կոնկրետ խնդիրը ես որ առաջ եմ քաշում ըստապես, դա նախևառաջ խոսքի ազատության հարցն է։ Նախևառաջ լրագրողների աշխատանքն է Արցախում, միջազգային փորձագետների աշխատանքն է Արցախում, որովհետև լրագրողների աշխատանքը ունի նաև կանխարգելիչ նշանակություն Ադրբեջանի կողմից թույլ տրվող այդ վայրակությունների հետ կապված։ Եվ օրինակ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը շատ ճիշտ նշեց, որ սրանից հետո հակառակը պետք է շատ ավելի ակտիվացնենք ու այդ թվում լրագրողների Արցախ նաև միջազգային մակարդակի։ Պարոն Թաթոյան, ամեն դեպքում այս պահին միջազգային մարդու իրավունքների միջազգային կառույցների դերը շատ կարևոր է, եւ մենք միշտ հայտարարությունների հիման վրա է, հա, լինում ջո։ Հայտարարությունից բացի այլ գործող քայլեր պետք է իրականացնեն, որովհետեւ սա զուտ հայկական հարց չի դառնում, սա միջազգային հարց է։ Եվ երկրորդ հարցը դրանից բխող է, Ադրբեջան-Բելարուս հարաբերությունները ունեն քաղաքական սերտ հարաբերություն։ Այս վրա կարողանա՞ք ուզել այդ։ Ես հիմա պատասխանեմ ինձ վերաբերելի մասով, հա, ներսի գործից կմնացեմ։ Առաջինը, մարդու իրավունքների տեսանկյունից, այո, դուք ճիշտ եք ասում, սա շատ կարևոր նշանակության հարց է, եւ բայց շատ ավելի կարևոր է այն, որ այդ հայտարարություններին նախորդում է շատ հսկայածավալ աշխատանք որպես կանոն, այսինքն հայտարարությունները որպես կանոն հենց այնպես չեն անում մարդիկ, եւ մենք շատ ակտիվ աշխատում ենք այդ կազմակերպությունների հետ, այդ թվում գրագրության միջոցով եւ այլն, եւ օրինակ նույն ԵԱՀԿ-ի ներկայացուցիչը ինքը հայտարարեց, որ նաեւ բազմիցս դիմել է Բելարուսի ներկայացուցչություն մշտական ԵԱՀԿ-ում եւ նաեւ Բելարուսի արտաքին գործերի նախարարին այս հարցերով։ Դրանից բացի աշխատանքները տարվում են, այդպես ակնկալիքները, արդյունքը ես չեմ կարող երաշխավորել, իմ դերը այլը մի փոքր էստեղ, համալիր, այսպես միջոցառումներ են ձեռնարկվում, ես հիմա կարող եմ իմ մասով ուղղակի նշեցի ես ինչ։ Ժամկետները չեն սպառվում եւ դրական արդյունք։ Գիտեք, դարձյալ թույլ տվեք հիմա կանխակալ գնահատականներ չանել, բայց էլի եմ ասում, որ անկախ արդյունքից մշտապես շատ ավելի պետք է ուժեղացվի այդ գիծը, որ լրագրողների աշխատանքը, այդ թվում լրագրողների աշխատանքը նաև Արցախում, եւ մենք հիմա մի շարք հիմնարար ծրագրեր ենք նաև մտածում Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ, առաջիկայում դրանք կհրապարակենք, կարծում եմ այնման միջոցառումները շատ ավելի կօգնեն մեզ, էլ ավելի հրապարակային դարձնելու աշխատանքը։